Պարուհի Մանո Գրիգորյանը նոր լուսանկար էր հրապարակել։ Դրանից նա գրել է հետևյալը. «Սովորիր բաց թողնել, դա է երջանկության գաղտնիքը»։ Մանոն չի մեկնաբանել, թե ինչով է պայմանավորված իր խորհրդավոր գրառումը։ Հավելենք, որ գրեթե 2 տարի Միացյալ Նահանգներում բնակվող Մանոն բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Մեկ անգամ նա հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ընթացքում նրան բազմաթիվ հարցեր էին ուղղել Միացյալ Նահանգներ տեղափոխվելու և ամերիկյան կյանքի մասին։ Հետևորդներից մեկի այն հարցի, ինչն էր պատճառը, որ վերջինս իր ընտանիքով տեղափոխվեց Միացյալ Նահանգներ, Մանոն պատասխանել էր. «Որը հարց է, ես կորցրեցի այն, ինչին հավատում էի»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։